ինչ նույն տրամաբանական շրջանակի մեջ է, բայց մենք մի քանի գործիքներ ենք կիրառում։ Նաև երեխայի նպաստն է, այդ նույն հարցը կարգավորի եղանակներից մեկը։ Եվ մենք, երբ որ քննարկում ենք, պետք է ուղղակի համադրենք արժի նույն նպատակին ուղված միջոցները տարբեր կտորների բաժանել և տարբեր անուններով կոչել։ Որովհետև եթե նոր ծնված երեխայի համար մենք կամ մինչև որոշակի տարիք ունեցող երեխայի համար ամսական նպաստ ենք սահմանում, դա էլ ըստ էության նման նպատակի ծառայելու խնդիր է լուծում։ Կարող է պետք է իրենց կոնսոլիդացնել, մի գործիքակազմով անել, դա որ տարաբնույթ իրավիճակների հետ չառնչվենք, բայց սա ուղղակի միտքա քննարկելու համար։ Ես կարծում եմ, վարչապետ, մենք կարող ենք շատ պարզ կարգավորում տալ, որ եթե երկու ծնողն էլ պեկով իդենտիֆիկացվում է, որ աշխատանք ունեն, որևէ սահմանափակում, բարեկամական կամ բնակվելու վայրի, կարող ենք որևէ ֆիլտր չդնենք, և եթե այդ մարդը աշխատանք չունի, ապա ավտոմատ դառնում է այդ բանից օգտվող։ Բայց եթե աշխատանք ունեն ծնողները, իմ կարծիքով սա շատ պրինցիպիալ հարց է, այս ֆիլտրը պետք է դառնա։ Որ ծնողները։ Երկուսն էլ, երեխայի։ Երեխայի ծնողները։ Ու դա պեկով շատ հեշտ կիդենտիֆիկացվի։ Դա ինչ ա փոխում մեր տրամաբանության մեջ։ Նախ հետևյալն ա, պարոն։ Կներեք, եթե ներողություն եմ խնդրում, բայց եթե աշխատանք չունի, իսկ մենք ինչ գիտենք, աշխատանք ունի, ինչ չունի, ինչ պատճառով։ Եթե մենք իրան հնարավորություն ենք տալիս, որ ինքը օրվա իր ժամերը տիրապետի, մարդը կարող է հնարավորություն չի ունեցել, անընդհատ ընտանեկան տարբեր հանգամանքների ձեռնելով հնարավորություն չի ունեցել աշխատի։ Ոնց աշխատի։ Մենք ընդամենը ծրագիր 3 տարով, երկու կարող ենք դարձնել 2 պլյուս 1 տարի, ասենք 2 տարի, հա, հա, միջև 3 տարեկան, 2 հանգամանքի վրա եմ ուզում։ Երեխան ծնվել է, ծնվելու պահին չի աշխատում, աշխատանք չունի։ Այս նշանակում է, որ առաջիկա 3 տարում էլ աշխատանք չի ունենալու, որովհետև բավա պահելու երեխային։ Եվ երկրորդն էլ մեր այդ ընկալումը, որ այ ընտանիքի անդամը, ուրեմն եկեք դայակի ծառայության համար չվճարենք, ես էլ կներեք, այսինքն ընտանիքի անդամի մենք աշխատանքը չենք գնահատում, մեր այդ մտածողությունը, որ եթե ինչ-որ մեկը քո բարեկամն է, ինքը քեզ համար կարա ձրի աշխատի, ես անի, նանի, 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 այդ նորմալ մտածողություն չի։ Բարեկամի էներգիան էլ արժի, այսինքն ես իմ բարեկամին եմ օգնում, դա 0 արժեք ունի, կամ ես իմ բարեկամի համար եմ աշխատում, դա 0 արժեք ունի, բայց եթե աշխատում եմ, ասենք, ենթադրենք մի հատ կորպորացիայի համար, դա արդեն թանկարժեք աշխատանք, հա։ Մենք անդադ էս սենց կարգավորումներից մեր նպատակներով շեղվում ենք։ Այս դեպքերում է, որ մենք հիմա, ասենք, երբեմն չենք խորանում որոշումների մեջ, այ ասում ենք, մենք տեսեք, ես ինչ լավ կառավարություն ենք, այս սենց որոշում կայացրեցինք, որպես մեր երիտասարդ մայրիկները գնան այդ ծառայությունից օգտվեն, այսքան գումար տվինք, որ դայակ վարձեն, և այլը, և այլը։ Հետո գնում ենք մի հատ մարզային հանգդիպման, մարդկանց հետ շփվում ենք, ասում ենք, բա օգտվում եք այդ ծառայությունից։ Ասում են չէ, ասում ենք ինչի։ Դե ասում են, որովհետև պետք է մեր բարեկամը չի կարա, հարևանը չի կարա, գյուղացին չի կարա, ասենք ենթադրենք, այդ դայակը պետք է բույը լինի 1.90, քաշը պետք է լինի այսքան, կրթությունը այստեղ, 5 տարվա աշխատանքային փորձով, ենթադրենք, և այլն, և այդպես շարունակ, և հանրապետությունում տենց մարդ չկա, որ այդ բանից օգտվի։ Հիմա ինչ որ մենք հայտարարել ենք, ճիշտ ենք հայտարարել, որ մենք շատ լավ ծրագիր ենք ընդունել, հիշում եք այն ավտոբուսի պատմությունը, որ մի անգամ անում էի, որ ավտոբուսը կա, բայց դռները չեն բացվում, ուղևորները չեն, վարորդը շատ հանգիստ, կոկիկ հագնված, գերմանական արտադրության վարորդ, սահմանված գրաֆիկով Էրեբունիից գնում է նոր-նորքի զանգված, բոլոր կանգառներում կանգնում է, բայց դռները չեն բացվում։ Հետևաբար ուղևորը ոչ կարող է բարձանա, ոչ կարող է իջնի, բայց մեր որոշման մեջ գրած է, որ ավտոբուսը գնում է այնտեղից այնտեղ։ Մենք անդադ պետք է մեր շահառուին չկորցնենք։ Եվ այդ ընկալումը, որ եթե իրա տատիկն է, այն չենք մենք իրան փող տալիս, իրա պարտականությունն է, որ թորնիկին պահի։ Կներեք, դա բան չի, համենայն դեպս կառավարության մոտեցում չի։ Ընտանիքը կարա որոշի, որ ամեն մեկս ունենք մեր պարտավորությունը, բայց մենք չենք կարա մտնենք ընտանիքի մեջ, ասենք, տեսեք, ուրեմն դու ունես ես պարտականությունը, դու ես, և դրա համար քեզ պետությունը ոչ մի դեպքում ոչ մի բան չի վճարելու։ Այսինքն սա իմ պրոբլեմը ինչի մեջ է,
Ես գիտեմ, որ ես հաջորդ մարզային կամ ոչ մարզային որևէ այցի, սենց լայն ժպիտով գնալու եմ ասեմ, բա այդ որոշումից օգտվեցիք, սիրելի շահառուներ, եւ ինձ առանց ժպտալու պատասխանելու են ոչ։ Եվ ես հարցնելու եմ, ինչի ասելու եմ, որտեվ ձեր կարգավորման մեջ մի հատ հնարավորություն կա 200 հատ սահմանափակում։ Մենք ներվ չունենք այդ 200 սահմանափակումը գնանք հաղթարենք, ոչ էներգիա, ոչ ժամանակ, ոչ փող, ոչ էլ հավես։ Ու սա չի վերաբ, սա ուղակի առիթ էր, ես առավոտից էտ եմ մտածում։ Առիթա, որպեսզի մենք որոշումներ կայացնելիս, մի հատ ասում ենք, այդ ավտոբուսը գնաց, հասկանանք մարդը դրանից կարողանալու ա օգտվել, թե չի կարողանալու օգտվել։ Ասենք մենք ի վերջո այս որոշումները հոմենակ զեկույցներում գրելու համար չենք ընդունում։ Ընդունում ենք, որ մարդիկ դրանից օգտվեն, ուզում ենք մարդկանց կյանքը լավացնենք։ Չբացառելով, որ դեպքեր կան, որ մենք պետք է ինչ-որ սողանցքներ փակենք, որտեղ չարաշահումներ չլինեն, բայց ես երեխա պահելու մեջ չարաշահումը չեմ հասկանում, որն է։ Չպահելու ազատ են աշխատանքից, տատիկին էլ կարող են ազատել, աշխատակարակը, մենք դրանով մայրիկներին լծակ ենք տալիս, որ ասեն, հարգելի տատիկ, դուք 2-7 օրվանից ազատված եք աշխատանքից։ Շատ լավ, խնդրում եմ ես ուղղությամբ մտածել, բայց ոչ միայն այս դեպքում, այլ ընդհանրապես բոլոր այն որոշումները, բոլոր այն որոշումը, այս առումով պետք է հատուկ փորձակրություն անցնի, փորձակրություն բառից բան իմաստով էլի, երբ որ մենք ասում ենք, հարգելի քաղաքացի, մենք ես տալիս ենք ես ինչ բանը, ես ենք ձեռքներս պարզում ենք, մենք պետք է մի հատ էս ստուգենք, իսկ քաղաքացին կարող է ձեռքը պարզի և սա վերցնի։ Որտեվ այս երկու գործողությունը պարտադիր են մեր խնդիրը լուծելու համար։ Եթե առաջինը կա, երկրորդը չկա, ինչի համար ենք այդ որոշումը կայացնում։ Սա էլ եմ ասում, տասնյակ դեպքեր ունենք այսպիսի։ Եվ ես այդ դեպքերի հետ առնչվում եմ մարդկանց հետ շփվելիս։ Մենք այդպիսի դեպքեր ունենք բանի գյուղատնտեսության զարգացման ծրագրերում, մենք այդպիսի դեպքեր ունենք, հլը լավ էր մեր այդ ռենովացիայի ծրագրի շահառուների թիվը ցույց է տալիս, որ մենք այդ զրույցների ընթացքում գնալ գալով նամակ ստանալով բանանելով կարգավորեցինք այնպես, հիմա 6000-ից ավել շահառու ունենք, ինչ նշանակում է, որ այդ ծրագիրը բան ենք արել կամ լավ դիզայն ենք արել կամ հետագայում լավ արկել ենք։ Բայց մենք մյուս ծրագրերում գալիս ենք, ասում ենք, դե բյուջե կատարողականը այսքան տոկոս է։ Ասենք, չգիտեմ, հեսա կգնանք, այսօր կտեսնենք, ինչի կատարողականը, ինչքան է, բայց դա առաջի ազդակն է, որ մենք որոշումը կայացրել ենք, դեկլարացիան արել ենք, որ քաղաքացի ես ձեզ ենք տալիս, բայց քաղաքացին չի կարողանում դա վերցնել, ինչ-ինչ պատճառներով։ Եվ այս առումով, գուցե մեր բյուջե կատարողականները, որ նայում ենք, մեր զարգացման ծրագրերը, որտեղ տեսնում ենք, որ կատարողականների հետ խնդիր կան, մի հատ էլ այս տեսանկյունից պետք է նայել։ Մենք ինչքանով են այդ ծրագրերը, այսպես ասած, շահառուի համար կիրառելի։ Սա շատ կարևոր նրբություն է, ուղղակի ուզեցա ձեր և բոլորի, որովհետև հույս ունեմ մեր պետական մարմինների ներկայացուցիչները հետևում են, թե մենք ստեղ ինչի մասին ենք խոսում, և նա իրանք էլ հույս ունեմ այս հանգամանքը նախագծերը կազմելիս հաշվի կառնեն։